2000-ական թվականներին Հայաստանում թե մարդու իրավունքների եւ թե տարբեր այլ թեմաներով ակտիվությունը ավելի շուտ կենտրոնացած էր հասարակական կազմակերպություններում, ինչպես ծագեց բնապահպանական շարժումը 2007-2008 թվականներին։ Մինչ այդ 2000-ականներից սկսած կամ 90-ականների վերջից սկսած ոչ միայն բնապահպանական, նաև մարդու իրավունքների և բազմաթիվ այլ հարցերով ավելի շատ ակտիվություն մենք տեսնում ենք հասարակական կազմակերպությունների շրջանում։ 2008-ի սկզբին, նույնիսկ 7-ի վերջից ընտրական գործընթացներ էին գնում, որոնք որ շարունակվեցին երկար, հա, մարտի 1-ի դեպքերը տեղի ունեցան, չնայած նույնիսկ այս դժբախտ իրադարձություններին, քաղաքական ակտիվությունը երկար ժամանակ շարունակեց վերընթաց ապրել Հայաստանում ու կարծում եմ նաև մասամբ դա էր նախադրյալներ ստեղծում, որպեսզի բնապահպանական և մյուս քաղաքական, քաղաքացիական շարժումները կարողանան ավելի հզորանալ։ Եթե հիշենք, թե ինչ բնապահպանական ակտիվություն և ինչ շարժումներ եղան 2008 թվականից սկսած, դրանց թվում ամենահիմնարարը առաջինը եղավ Թեղուտի պաշտպանության շարժումը, «Փրկենք Թեղուտը» նախաձեռնությունը, որին հաջորդեց հետո Թռչկան ջրվեժի պաշտպանությունը, դրանից հետո եղավ Մաշտոցի պուրակի պաշտպանության գործընթացը, հետո արդեն ոչ բնապահպանական որոշ էլի, բայց շատ կարևոր ակտիվ շարժումներ ընթացան, տրանսպորտի գինը 100 դրամ պահելու վերաբերյալ քաղաքացիական շարժումներ և այդ 10-ից 12-ի շրջանում նաև ճարտարապետական խմբերն էին շատ ակտիվ, կինո Մոսկվայի ամառային դահլիճի պաշտպանություններ, հղի կանայք պայքարում էին իրենց արձակուրդի ընթացքում ամբողջովին աշխատավարձային փոխհատուցում ստանալու համար։ Նաև բանակն իրականում շարժումն է այս ընթացքում ակտիվանում։ 2013 թվականի երկրորդ կեսից, արդեն վերջերից և մինչև 2016 թվականը քաղաքացիական շարժումների մեջ որոշակի պասիվություն առաջացավ, որը ավելի շատ կապված էր քաղաքական ճնշումների ավելացման հետ ու սա համընկավ քաղաքական իրադարձությունների առումով Ռուսաստանի հետ գազի պայմանագրի կնքման հետ և ԵԱՏՄ մտնելու հետ, բայց այս ընթացքում մասնավորապես 15-16 թվականներին տեսնում ենք բնապահպանական առումով տեղային բավականին հետաքրքիր հզոր պայքարներ, որոնք նաև նախադեպ են ստեղծում հետագա ավելի լայն շարժումների համար։ Դրանցից կարելի է նշել Մեծ Այրումի պոչամբարի դեմ պայքարը, ինչպես նաև Արդվիում հանքի, ոսկու հանքի բացման դեմ պայքարը, որոնք շատ հետաքրքիր մեթոդաբանություններ նաև ստեղծեցին, որ հետագայում օգտագործեցին նաև այլ շարժումները։ 2018-ից մինչև 20 թվականը ամենախոշոր շարժումը Ամուլսարի շարժումն էր, որը շատ ավելի լայնամասշտաբ միջազգային հարթության բերեց Հայաստանի բնապահպանական շարժումը։ Մինչ այդ 2000-ականների սկզբին կար էկոլոգիական կազմակերպությունների կոալիցիան, որը որ տարբեր մեթոդներով փորձում էր Հայաստանի կառավարությանը հասկացնել, թե ինչու են վատ և ինչով են վատ, վտանգավոր հանքարդյունաբերական այդ խոշոր նախաձեռնությունները։ Խորհրդային տարիներից հետո կարելի է ասել Թեղուտի հանքի ծրագիրը ամենախոշոր այդպես ներդրումային ու նաև բնապահպանության առումով մեծ վնաս հասցնող նախաձեռնությունն էր և հավանաբար դա է պատճառը, որ մեծ աղմուկ բարձրացրեց։ Եվ սկզբում մեր հանրությունը առանձնապես փորձ չուներ առնչվելու հանքարդյունաբերության թեմաներին բնապահպանական դիտանկյունից։ Եվ երբ որ օրինակ առաջին ցույցերն էին տեղի ունենում, շատ ժամանակ մարդիկ մոտենում ու հարցնում էին, բայց ինչու է հանքը վատ, չէ՞ որ այնտեղ աշխատատեղեր են առաջանալու, չէ՞ որ մեր երկիրը արտադրություն կունենա։ Նաև այլ մարդիկ էին լինում, ովքեր տեսնելով օրինակ ցույցերը միշտ հարցնում էին, ասենք դուք ինչ կուսակցության եք պատկանում, ով է ձեզ ֆինանսավորում։ Այսինքն թե բովանդակային առումով և թե ֆորմատային առումով Հայաստանի հանրության համար անհասկանալի էր այն, ինչ որ սկսեց տեղի ունենալ։ Հետո արդեն Թեղուտի պաշտպանության շարժումը աստիճանաբար պատասխաններ տվեց այս բոլոր հարցերին, թե արդյոք հանքերը արտադրություն են, օրինակ, նպաստում Հայաստանում։ Պարզվեց, որ այլևս խորհրդային ժամանակաշրջանից հետո որևէ հանքարդյունաբերական ծրագիր եւ անգամ արդյունաբերական որևէ ձեռնարկություն պետական չէ, դրանք բոլորը մասնավոր են, ուստի շահույթները գնում են մասնավոր գրպաններ։ Պարզվեց, որ պետությանը հարկեր շատ քիչ են վճարվում, որ բոլոր այն աշխատատեղերը, որոնք կարծես թե ստեղծվում են, իրականում ստեղծվում են այլ աշխատատեղերի ավերման հաշվին։ Իմ կարծիքով շատ մեծ կարևորություն ունեցավ Թեղուտի շարժումը հենց այս գիտակցությունը Հայաստանի հանրությանը տեղ հասցնելու համար։ Երևի սխալված չեմ լինի, որ ասեմ 2012-ից սկսած արդեն որևէ հանքարդյունաբերական ծրագիր Հայաստանում չկարողացավ առանց մեծ բողոքների հաստատվել եւ շատ քչերը կարողացան ընդհանրապես հաստատվել։ Ինչով էր տարբերվում 2000-ականների պայքարը նախորդ շրջաններից։ Հասարակական կազմակերպությունները հիմնականում աշխատանքային մեթոդ էին ընտրում կառավարության հետ բանակցությունները կամ նամակները, տարբեր ձևի գրավոր ու բանավոր քննադատությունները, ինչ որ առումով հույս ունենալով, որ կառավարությունում նստած մարդիկ պարզապես տեղյակ չեն, թե ինչ ավերիչ ազդեցություններ են ունենալու հանքարդյունաբերական կոնկրետ Թեղուտի ծրագիրը կամ մյուս ծրագրերը։ Ինչ որ մի փուլում բանը հասավ նրան, որ պարզ դարձավ այդ վնասների մասին, կարծես բոլորը գիտեն, հարցը ուղղակի շահերին է վերաբերվում։ Եվ այն փուլում, երբ որ հասարակական կազմակերպությունները արդեն կարծես թե սպառեցին իրենց կողմից գործածվող մեթոդները, երիտասարդներ, որոնք որ տեղեկացել էին այդ խնդիրների մասին, գուցե հենց հասարակական կազմակերպությունների միջոցով, որոշեցին, որ չեն հանձնվելու այս փուլում եւ ուրիշ ձևի են շարունակելու պայքարել, ու պայքարը տեղափոխվեց փողոց։ Մոտավորապես ամեն շաբաթ տեղի են ունենում ցույցեր կառավարության դիմաց հանուն Թեղուտի պաշտպանության եւ շատ կրեատիվ մեթոդներով։ Օրեր էին լինում, որ Թեղուտի անտառի կենդանիների դիմակներով էին ցույցեր լինում, օրեր էին լինում, որ երթեր էին լինում։ Ցույցերը նաեւ բացի կառավարությունից տեղափոխվեցին հենց ֆինանսավորող հաստատությունների առջև, ու սա կարծեմ, որ առաջի անգամ տեղի ունեցավ Հայաստանում, որ սկսեցինք նայել, թե որտեղից են գալիս գումարները։ Թեղուտի դեպքում ռուսական ֆինանսավորմամբ ծրագիր էր, հիմնականում ՎՏԲ բանկներ այնտեղ ներգրաված, նաև ներգրաված են եվրոպական ընկերություններ, ու Թեղուտի շարժումը նայեց այս ֆինանսավորողների, ներդրողների ուղղությամբ եւ բողոքի ալիքը նաև ուղղեց նրանց ուղղությամբ։ Սա նաև մի ստրատեգիա է, որը հետագայում այլ շարժումների մեջ բազմիցս օգտագործվեց, մասնավորապես Ամուլսարի ժամանակ սա շատ-շատ կարևոր ստրատեգիա դարձավ։ Թեղուտից հետո մյուս առանցքային իրադարձությունը Թռչկան ջրվեժի համար պայքարն էր։ Այստեղ խոսքը գնում էր ջրվեժի եւ գետի վրա հիդրոէլեկտրակայանի կառուցման մասին, որը որ վերացնելու էր ջրվեժը իր եղած տեսքով։ Թռչկանի դեպքում նաև մենք տեսանք ակտիվացած արշավականների խմբերի, տուրիստական խմբերի, որովհետև այս ջրվեժը հայտնի տուրիստական ուղղություն էր եւ շատերը այնտեղ անցկացնում են իրանց հանգիստը ու նաև իրենց աշխատանքի, իրենց վաստակի միջոցներից մեկն էր դա։ Մյուս առանցքային իրադարձությունը 2012 թվականին Մաշտոցի պուրակի շարժումն է, որը որ փաստացի հանրային տարածքի հանրային մնալու համար էր։ Հարցը լուծելու համար ի վերջո այն ժամանակվա նախագահ Սերժ Սարգսյանը քաղաքապետ Տարոն Մարգարյանի հետ եկավ այգի, ասաց սիրուն չի եւ ապամոնտաժեցին կառուցված տաղավարները։ Մաշտոցի պուրակից հետո նաև մենք տեսանք, որ որոշակի ջլատում տեղի ունեցավ բնապահպանական շարժման մեջ։ Մեր բնապահպանական շարժումները, չնայած կոնկրետ նպատակներ ունեցող շարժումներ էին, օրինակ Թեղուտի նախաձեռնությունը ձգտում էր թույլ չտալ, որպեսզի բացվի Թեղուտի հանքը։ Թռչկանի նախաձեռնությունը պայքարում էր, որպեսզի հիդրոէլեկտրակայանը չկառուցվի։ Մաշտոցի պուրակի նախաձեռնությունը, որպեսզի բուտիկները ապամոնտաժվեն եւ այգին մնա հանրային տարածք։ Բայց միևնույն ժամանակ այսպիսի կոնկրետ նպատակներ ունենալով հանդերձ, այս շարժումները բարձրացնում էին շատ ավելի խորքային քաղաքական հարցեր։ Քննարկվում էր հենց օրինակ ինչն է հանրայինը, ինչն է մասնավորը, քննարկվում էին գաղութացման հետ կապված հարցեր, մանավանդ հանքային կոնտեքստում, հա, ինչու է Հայաստանի նման պետությունը հումք մատակարարող երկրի վերածվել, ինչու են այստեղ թափոնները մնում, իսկ արտադրությունները, ավելի մաքուր արտադրությունները տեղափոխվում այլ վայրեր։ Աղքատության հարցն էր բարձրացվում ի հակադրություն կառավարության այն պնդումների, որ իրենք աշխատատեղեր են բացում եւ բյուջե են լցնում։ Եվ ակտիվիստների պատասխանը այն էր, որ եկեք ուշադրություն դարձնենք նրան, թե ինչ ընտրության առջև են մարդիկ։ Մարդկանց տարիներով աղքատացնում են, զրկում իրենց հողից, ջրից, իրենց աշխատանքից, գյուղատնտեսական աշխատանքից, եւ հետո գալիս է ինչ-որ մի ձեռնարկություն, որը ասում է, որ մենք ձեզ համար աշխատատեղ կստեղծենք եւ կստանաք աշխատավարձ, բայց աշխատելու եք այնպիսի վայրում, որը վերացնելու է ձեր առողջությունը, որը ձեր շրջակա միջավայրն է աղտոտելու եւ այլն։ 15-16 թվականին արդեն Արդվի պայքարի ժամանակ բարձրաձայնվեց օրենքների ձևականության հարցը նաև, օրինակ հանրային լսումները, որոնք կոչված էին հանրային մասնակցություն ապահովելու, չէին կատարում իրենց ֆունկցիան։ Եվ մինչև հիմա էլ դա տեղի է ունենում, երբ որ որևէ տնտեսական ծրագիր քննարկելու համար հայտարարվում են հանրային լսումներ, դրանց ոչ ոք չի ներկայանում, եւ կազմակերպիչները հրավիրում են իրենց մեկ-երկու բարեկամներին, շատ ժամանակ կեղծում են ստորագրություններ ու հաստատում ծրագիրը։ Դա լիազորություն է տալիս կառավարությանը կամ տվյալ բիզնեսին հաստատելու, որ իրենք անցել են հանրային քննարկման փուլը եւ կարող են իրենց ծրագիրը առաջ տանել։ Ու 15-ից սկսած երկար տարիներ տեսնում ենք, որ տարբեր համայնքներում կիրառվում է հանրային լսումները բոյկոտելու, դրանք թույլ չտալու մեթոդը։ Բարձրացան նաև մի շարք այլ հարցեր, օրինակ պետական մասնագիտական կառույցների ոչ կոմպետենտության հարցը, բարձրացվեցին ժողովրդին պատկանող ռեսուրսների օտարման հարցերը, մարդկանց իրենց ապրուստից զրկելու հարցերը, հանքարդյունաբերական ֆինանսների սպեկուլյատիվ բնույթի վերաբերյալ հարցեր, խոշոր կապիտալին սպասարկող արբիտրաժային դատարանների հարցերը, զարգացող եւ զարգացած երկրների միջև գաղութային հարաբերությունների հարցերը։ 2007-ից 18-ի քաղաքական նախաձեռնություններում երևի թե բոլորում շատ տեսանելի է եղել հորիզոնականության սկզբունքը, որոշումները կայացվել են միասին, շատ ժամանակ անգամ մի քանի տասնյակ կամ 100-ից ավել մարդկանց հետ եւ կոնսենսուսային, մեծ մասամբ կայացվել են կոնսենսուսային որոշումներ։ Պայքարի մեթոդաբանության առումով նաև կարևոր եղավ միջազգային կապերի հաստատումը, որը որ սկսվեց դեռևս Թեղուտի շարժման ժամանակ, բայց ավելի մեծ մասշտաբների հասավ Ամուլսարի պայքարում, եւ Ամուլսարի պայքարը կարելի ասել միջազգայնացրեց Հայաստանի բնապահպանական պայքարը։ 2018-ից հատկապես 20-21 թվականների ընթացքում հայտնվեցինք բազմաթիվ միջազգային զեկույցներում, բազմաթիվ լրագրողական հոդվածներում եւ ֆիլմերում աշխարհի այլ վայրերի համանման շարժումների կողքին, որը շարունակվում է մինչեւ հիմա։